Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, Տիկին Տոնոյանը նշեց ընդամենը վերջին 2-3 օրերում տեղ ունեցած իրադարձությունների մասին, բայց կարծում եմ դեռ 2 շաբաթը չբոլորած այս ընտրապայքարը ցույց դրեց որոշ երևույթներ, որոնք առաջացնում են լրջագույն մտահոգություններ։ Առաջինը պետական ամենաբարձր մակարդակով անընդունելի եւ մերժելի հրետորաբանության օգտագործումը, երբ քաղաքական մրցակիցները, անդիմության ներկայացուցիչները պիտակավորվում են, վիրավորվում են կամ արժանանում են արհամարհական վերաբերմունքի։ Հատուկ մտահոգություն է առաջացնում նաեւ պատերազմի բողով անցած եւ բռնի տեղանված մեր Արցախի հայրենակիցների նկատմամբ օգտագործվող խոսույթը, որը միտված է հակադրել մեր եղբայրներին եւ քույրերին Հայաստանի այլ քաղաքացիների նկատմամբ։ Երկրորդը պետական ամենաբարձր մակարդակով ճնշման եւ սպառնալիքի օգտագործման ակնհայտ դրսևորումներն են ընտրողների կներեք ընդդիմության ներկայացուցիչների եւ նույնիսկ սովորական ընտրողների նկատմամբ, որոնք չեն կիսում իշխող վարչախմբի տեսակետները։ Եվ երրորդ այս ամենը բերում է նրան, որ ընդհանրապես խարխլվում է ընտրական գործընթացի նկատմամբ վստահությունը։ Ազատ եւ անկախ ընտրությունները, արդար ընտրությունները չեն կարող տեղի ունենալ առանց քաղաքական մրցակիցների նկատմամբ հարգանքի նվազագույն դրսևորմամբ։ Չի կարող տեղի ունենալ ազատ կամ արտահայտություն, երբ տեխնատուների եւ ընտրողների իրավական եւ ֆիզիկական անվտանգությունը չի երաշխավորում։ Հետևաբար ես այսօր ցանկանում եմ կոչով դիմել Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական առաքելությունների ներկայացուցիչներին, մեր միջազգային գործընկերներին եւ հատկապես այն կազմակերպությունների միջազգային, որոնք զբաղված են հենց ժողովրդավարական ընտրությունների անցկացման հարցով։ Նախ եւ առաջ մենք կոչ ենք անում, որպեսզի դուք հարգելի գործընկերներ հրապարակայնորեն հայտարարեք ձեր հանձնառությունը եւ հավատարմությունը Յակոժմեգի եւ Վենետիկի հանձնաժողովի ստանդարտներին ազատ, արդար եւ առանց խնդրականության ընտրություններ անցկացնելու վերաբերյալ։ Երկրորդը պահանջում ենք, որպեսզի դուք ուժեղացնեք ձեր մոնիտորինգը Հայաստանում տեղի ունեցող գործընթացների նկատմամբ, որոնք կբացառեն այսպիսի երևույթները։ Եվ երրորդը անհապաղ պահանջել Հայաստանի իշխանություններից դադարեցնել թշնամանքի, ճնշման եւ հրետորաբանության այս դրսևորումները։ Ինչպես դուք եք ասում, Հայաստանի անվտանգությունը եւ ժողովրդավար ապագան կախված է իշխանությունների եւ ընդդիմությունների միջև քաղաքակիրթ հարգանքի վրա հիմնված մրցակցային ընտրության մասնակցելու հնարավորությունից։ Հայաստանը համակենտրոնացման ճամբար չէ եւ ձեր լրությունը որոշ չափով նշանակում է խլացուցիչ լրությունը, ընկալվում է որպես հանդուրժողականություն եւ այս հանդուրժողականությունը կանաչլույս է, որպեսզի Հայաստանը դառնա ժողովրդավար, բայց այդուհանդերձ համակենտրոնացման ճամբար։ Մենք շատ լավ հիշում ենք, թե ոչ վաղ անցյալում դուք ինչպես բծախնդիր եւ հետեւողականորեն ցույց եք դրել Հայաստանի որոշ ձախողումները ժողովրդավարացման ճանապարհին եւ խորապես երախտապարտ ենք ձեր ակտիվ մասնակցությանը։ Այսօր ձեր լրությունը իսկապես կասկածի տակ է դնում ձեր հավատարմությունը, ինչպես նաեւ խարխլում է մեր հավատը ժողովրդավարական արժեքներին։ Շնորհակալություն։ Խոսքը փոխանցում եմ իմ գործընկեր Էլինար Վարդանյանին։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես պետք է շարունակեմ իմ գործընկեր Արա Այվազյանի միտքը։ Այստեղ մոտենալուց ես գրպանիցս գտա այս այցեքարտերը, սրանք միջազգային կազմակերպությունների դիտորդական առաքելություն իրականացնողների այցեքարտերն են, որոնցով մենք փոխանակվել ենք ընդամենը 1 շաբաթ առաջ հանդիպման ժամանակ։
Միջազգային կառույցների դիտորդական առաքելությունների հետ հանդիպումների ժամանակ ստեղծվում է որ տպավորություն, որ մենք իրար հասկանում ենք, մենք իրար լսում ենք, մենք ընդունում ենք դիտողությունները, մենք ընդունում ենք ներկայացված փաստերը, բայց այսօրվա լռությունը ցույց է տալիս, որ երևի թե մեզ հետ հանդիպող կողմը կամ չի տեսնում, կամ չի լսում, կամ պարզապես չի ուզում արձագանքել այն իրողությանը, որ տեղի է ունենում վերջին մի քանի օրերի ընթացքում։ Դիմում եմ միջազգային կառույցների ներկայացուցիչներին։ Դուք տեսնում եք, թե ինչպես է իշխող ուժի ղեկավարը վիրավորանքներ եւ սպառնալիքներ հնչեցնում առաջատար ընդդիմադիր ուժերի ղեկավարների նկատմամբ։ Դուք լսում եք նրա հռետորաբանությունը։ Դուք տեսնում եք, թե ինչպես է իշխող ուժի ղեկավարը քաղաքացու ձեռքից քաշելով պարտադրում նրան, որպեսզի լսի իր վիրավորանքները։ Իսկ տեսնում եք, երբ ինքը համաձայն չի լինում քաղաքացու դիտողությունների հետ, հրահանգում է նրան հեռացնել այդտեղից։ Մենք տեսանք, թե ինչպես Ազատի զորամասում զոհված զինվորի պապիկին պարզապես հեռացնում են հավաքի վայրից, որովհետև Փաշինյանը չի ուզում լսել սեփական երկրի, սեփական քաղաքացիների դժգոհությունը եւ անձնական ողբերգությունը, որը ապրում են այդ մարդիկ հենց իր եւ իր իշխանության պատճառով։ Միջազգային կառույցների ներկայացուցիչներ, դուք տեսնում եք, որ Փաշինյանը հրահանգում է հավաքներից հեռացնել բոլոր նրանց, ում հետ նա համաձայն չէ։ Այսինքն նա բաժանում է հասարակությունը մարդկանց, ովքեր յուրայիններ են, եւ մարդկանց, ովքեր համաձայն չեն իր հետ եւ պետք է հեռացվեն։ Այստեղ իհարկե ես ունեմ առաջարկ ուղղված նաեւ Փաշինյանին։ Այդ ձեր համակիրներին լցրեք այդ ձեր ուրախ ավտոբուսները, միտեղ ընտրեք, մասովկայի համար տարեք իրենց կանգնեցրեք եւ իրականացրեք ձեր հիստերիաներն ու քարոզարշավը։ Եթե մեր հասարակության մեջ կրկին անգամ պետք է փորձեք բաժանարար գծեր անցկացնել։ Միջազգային հանրության, միջազգային կառույցների մեր ներկայացուցիչների ուշադրությունը ուզում եմ հրավիրել այն հանգամանքի վրա, որ այս նախընտրական քարոզարշավը աչքի ընկավ նաև նրանով, որ քարոզարշավը արժեցավ մարդու կյանք։ Այս իշխանությունների պատճառով, այս իշխանությունների մեղքով մարդու կյանք արժեցավ այս քարոզարշավը։ Նախընտրական պաստար պոկելու, պատռելու համար մարդուն ոչ միայն ձերբակալեցին, կալանավորեցին, այլ տեղավորեցին հոգեկան առողջության կենտրոն։ Սա աբսուրդ է, սիրելի հայրենակիցներ։ Այդպիսի արարքի համար կա վարչական պատասխանատվություն։ Դա քրեորեն պատժելի արարք չէ, այդ արարքում չկար հանցակազմ, բայց այս իշխանությունները իրենց պետական մարմինների գործողությունների արդյունքում մարդուն հասցրեցին մահվան։ Հիմա ուր է միջազգային կառույցների արձագանքը։ Չեն տեսնում, չեն լսում, թե չեն ուզում արձագանքել։ Ուզում եմ իրավապահների ուշադրությունը գրավել հետևյալ հարցին. Դուք քրեական օրենսգրքի 329 հոդվածի մասին որևէ բան գիտեք։ Դուք կարդացել եք այդ հոդվածը։ Եթե կարդացել եք, ապա շրջվեք նայեք վարչապետի խոսույթը։ Եթե կարդացել եք, ուրեմն վարչապետի գործողություններից յուրաքանչյուրը այդ հոդվածով քրեական պատասխանատվության համար հիմք է ստեղծում։ Սիրելի հայրենակիցներ, մեր որդեգրած սկզբունքը եղել է հետևյալը. լինել հանդուրժողական, քաղաքական, քննադատության հանդեպ։ Եվ շատ հաճախ իշխող ուժի ղեկավարի արտահայտությունները, վիրավորանքները եւ սպառնալիքները փորձել ենք տեղավորել քաղաքական գործընթացների շրջանակներում։ Դե ասում ենք մարդ է, թող խոսի, քաղաքական գործընթացներ են, բայց կան կարմիր գծեր, որոնք հատել չի կարելի։ Եվ այդ կարմիր գծերը հատելը ենթադրում են հակազդեցություն։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, որ վերջին հայտարարությունները, որոնք արվել են լրտեսության կամ օտարերկրյա գործակալ լինելու հետ կապված, ստանալու են իրավական պատշաճ հետևանքներ։ Նախաձեռնվելու է իրավական գործընթաց եւ ի վերջո այսպիսի սուտ ինֆորմացիա տարածելու համար ենթարկվելու են պատասխանատվության։ Եվ վերջում ուզում եմ եւս մեկ հանգամանքի մասին եմ ուզում խոսել, ելի
հրավիրելով միջազգային կառույցների ներկայացուցիչների ուշադրությունը։ Մենք անընդհատ ստանում ենք ահազանգեր այն մասին, որ տարբեր ոլորտների մասնագետներին, բժիշկներ, ուսուցիչներ, չգիտեմ, մանկապարտեզի աշխատողներ եւ այլն ստիպում են, որպեսզի իրենք մասնակցեն իշխող ուժի նախընտրական քարոզարշավին։ Սիրելի հայրենակիցներ, ես ձեզ չեմ կարող հորդորել գնալ լուրջ հակազդեցության, կոշտ հակազդեցության։ Պարզապես կարող եմ հորդորել հունիսի 7-ին անպայման գնալ ընտրության եւ կատարել ճիշտ ընտրություն։ Հիշեք, որ չկա Նիկոլի Հայաստան, կա կամ Նիկոլ, կամ Հայաստան։ Եվ վերջում ուզում եմ դիմել մեր այն քաղաքացիներին, ովքեր ասում են, որ իրենք քաղաքականությամբ չեն զբաղվում, հետևաբար իրենց ոչ հետաքրքիր է այս ամբողջ նախընտրական քարոզարշավը եւ ոչ էլ հունիսի 7-ը։ Ուզում եմ նրանց հիշեցնել, որ 2023 թվականի էթնիկ զտումը եւ Արցախի կորուստը հենց իրենց քաղաքականությամբ չզբաղվելու հետևանքն է։ Հետևաբար ինքներդ որոշեք։ Եթե չեք զբաղվում քաղաքականությամբ, ուրեմն համաձայնեք, որ 300,000 ադրբեջանցի գա եւ բնակվի ձեզ հետ։ Գա եւ բնակվի Ադրբեջանի սպեցնազի ուղեկցությամբ։ Այն որ ասում են գալու են բնակվել, հո այլ մոլորակում չեն բնակվելու, ձեզ հետ, ձեր կողքին են բնակվելու։ Այդ ժամանակ խնդրում եմ չասեք, որ մենք չենք զբաղվում քաղաքականությամբ։ Այժմ ուզում եմ խոսքը փոխանցել իմ գործընկեր Սուրեն Սուրենյանցին։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ես մի քանի թեզերի վրա կհրավիրեմ ձեր ուշադրությունը։ Նիկոլ Փաշինյանը պետությունը, պետական բոլոր ինստիտուտները վերածել է քաղաքական հաշվի արդարի